Փետրվարի 17-ին Մրքաշենցի մի տղամարդ ոստիկանության Նայիրիի բաժնում հաղորդում էր տվել, որ իր գոմից գողացել են 4 ոչխար։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բաժնի քրեական հետախույզները տեղեկություն ստացան, որ գողությունը կատարել է Երևանի բնակիչ 44-ամյա մի տղամարդ։ Փետրվարի 18-ին տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց Նայիրիի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ գողոնը տեղափոխել էր մեքենայով ապա վաճառել։ Նա ներկայացվել է Նայիրիի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։